Պուտինի լկտի ցինիզմը։ Մեր վարչապետին հրավիրում է Վլադիվաստոկ ինչ-որ արևելյան տնտեսական ֆորումին մասնակցելու համար։ Վարչապետը չի մերժում, չգիտեմ թե ինչու, մասնակցում է ու պատկերացնում եք, այնտեղ ռուսները հրապարակային նրան հարցնում են, թե արդյոք չի վախենում սանկցիաների տակ ընկնելուց, այսինքն՝ չես վախենում, որ եկել ես այստեղ, չես վախենում, որ մեր տունն ես գալիս, ախր ինչու եք գնում, որ լկտիաբար մի հատ էլ հարցնեն, գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Լովա Եղիազարյանը։ Եղիազարյանը նաև գրում է, ընդդիմության մեջ շունը տիրոջը չի ճանաչում, հոշոտում են իրար։ Այդպես էլ պետք է լիներ, քանի որ լիձեռության խնդիր կա, վարչապետի թեկնածուի խնդիր կա։ Դրան գումարած անվերջ պարտությունները իրար վրա գցելը։ Հանրապետական Աշոտյանը իր մեկ ժամվա մենախոսության մեջ մեղադրում է դաշնակցությանը, չնայած անուն չի տալիս, ժամանակին Սերժին մենակ թողնելու, այնուհետև հանրապետականին շարժման վրա ազդեցությունից զրկելու մեջ։ Նույնը 1-2 օր անց կրկնեց Հայկ Մամիջանյանը։ Ագնեսա Խամոյանը մեղադրեց հանրապետականի պրոյեկտ Էդգարին իշխանության հետ համագործակցման մեջ։ Մի խոսքով, կենացները քաղցրանում են ազգային ժողովի նստաշրջանին ընդառաջ և հարաբերությունները ավելի կսրվեն նիստերին մասնակցել չմասնակցելու շուրջ։ Ազատիչը վերջնականապես որոշել է փուրը տալ դաշնակներին, որը նրա մոտ ստացվել է 90-ականների։ Լևոն Շիրինյանը գրում է, ակնհայտ է, որ հետպատերազմյան շրջանում որոշակի իմաստով առաջացել է ներքաղաքական կայունություն։ Որոշ չափով նաև ամրապնդվել են Հայաստանի Հանրապետության միջազգային դիրքերը։ Տեսանելի է նաև, որ Մոսկվան ոչ միայն չի հրաժարվել իր հակահայաստանյան դիրքորոշումից, այլ իր համար ծանրագույն ռազմաքաղաքական աննպաստ իրավիճակում, իսկ շարունակում է իր դավադիր քաղաքականությունը Բաքվի իր դրածոյի ավտոկրատ և էթնոկրատ ԳԲԱ-ական Ալիևի միջոցով։ Դա նշանակում է, որ Հայաստանը որոշակի իմաստով պետք է ճշգրտումներ անի իր ներքին և արտաքին քաղաքականության ոլորտում։ Երկրի ողջ համապատասխան օրենսդրությունը պետք է կիրառի ռևանշիստների և 5-րդ Շարասյան հանդեպ, թույլ չտալու երկրի ներքին կյանքի խաթարում, հատկապես նրանց հանդեպ, ովքեր կարող են քննարկման նյութ դարձնել Հայաստանի Հանրապետության անկախության և ազատության բացարձակ արժեքները։ Սրա ենթատեքստում հատուկ դիտարկման տակ պետք է լինեն Կրեմլից գործուղված տարբեր տրամաչափի ծագումով հայ մանկուրտները։ Ի վերջո պետք է կարգավորվի երկրի ներսից կամ դրսից Հայաստանի դեմ գործող լրատվության հիմնախնդիրը։ Ադրբեջանի հետ բանակցություններում առաջին պլան պետք է մղվի հայ ռազմագերիների ու գերեվարված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարցը։ Պետք է ստեղծվի ու գործադրվի Ռուսաստանից հեռացման ու Հայաստանով շահագրգիռ ուժերի հետ մերձեցման ուղեցույցը։ Դա թույլ կտա որոշակի գեոստրատեգիական հավասարակշռություն ստեղծել Հայաստանի Հանրապետության շուրջ, որն էլ ուղիղ ճանապարհ է անիցյալ օրիենտացիոն քաղաքականությունից անցնելու քաղաքականության խաչմերուկային ընկալման։ Շիրինյանը նաև գրում է, հիմնականում հայ պատմատգետների պատճառով Հայաստանի քաղաքական պատմությունը ներկայացվել է երբեմն մակերեսի վրա և առանց այլ ընտրանքի։ Նման հակագիտակցության արդյունքները հայ ժողովուրդն այսօր ըմբոշնում է ամբողջ ծավալով։ Միշտ անտեսվել է այն իրողությունը, որ որոշ հայ քաղաքական գործիչներ դեմ են եղել Ռուսաստանի կողմից Հայաստանի կլանմանը։ Եղել են հայ մելիքներ և եպիսկոպոսներ, որոնք չեն հավատում ռուսական խոստումներին և հասկանում էին, որ Ռուսաստանը օգտագործում է հայերին իբրև Անդրկովկասը նվաճելու ամենից կարևոր զենքերից մեկը։ Այսպես մտածող հայ քաղաքական գործիչները գերադասում էին հավատարի մնալ ներքնապես տկար Իրանին և Իրանի սահմաններում նվաճել հայ ժողովրդի ազդեցությունը։ Այս սակավաթիվներից մեկն էլ Ղարաբաղն էր, մելիքներից նշանավոր Մելիք Մեջլումը, որը մինչև վերջ հավատարիմ է մնացել Իրանին և միշտ մերժել է գործակցել Ռուսաստանի օգնությունը փնտրող մյուս հայ մելիքներին։ Երբ մի անգամ իր բարեկամներից մեկը կշտամբել է նրան իրանցիների հետ գործակցելու համար, Մելիք Մեջլումը դառնությամբ պատասխանել է. «Բավական խապվեցանք, մինչև երբ երազներով հրապուրվենք, մեր բարերարները, այսինքն ռուսները, մեզ կռվեցնում են իրենց թշնամիների հետ, իսկ իրենք մեջտեղից շահվում են. Մենք ավելի վստահ պատճառներ ունենք հավատալու Պարսից շահին, քան թե ուրիշներին»։ Շահ Աբասը հաստատեց Ղարաբաղի մելիքությունները, Նադիր շահը վերահաստատեց, իսկ աղա Մահմատ շահը խոստացավ ավելին, քան թե յուրնախորդները։ Այսպես մտածողները, սակայն, ինչպես ասացին, հազվագյուտ էին։ Հայերի մեծ մասը հավատում էր, որ քրիստոնյա Ռուսաստանը անշահախնդիր կերպով ուզում է օգնել հայ ժողովրդին թոթափելու օտարի լուծը և վերաստանալու իր կորսված ազատությունը։ Թուրքմենչայի դաշնագրով 1828-10 փետրվարի հայ ժողովուրդը միայն իր հավատարմությունը փոխեց իրանական հպատակից դառնալով ռուսական հպատակ, սակայն կորցրեց վերջնականորեն իր ինքնաիշխանության մելիքական աստիճանը, իսկ ռուսական ցարի դիտղոսների վրա ավելացավ մի
Պետրոս եւս, թակավոր հայկական աշխարհի, հայրենիք Բոստոն, ապրիլ 1954 թվական, Վարդգես Ահարոնյան։ Նարին Փայլակյանը գրում է. Անհարմար բան ստացվեց Հայկոյի մոնոներկայացումների տոմսերը կայծակնային արագությամբ սպառվել են։ Հետաքրքիր է, ներկայացմանը գնացողները ինչ ակնկալիքներ ունեն։ Իրենք իրենց վրա են ծիծաղելու Կարքին Հայկոյի, թե տապալված քաղաքապետ Հայկոյի սև ու սպիտակ քաղաքական ներկայացման։ Եվ շատ ավելի հետաքրքիր է, տոմսերի սպառողները սևերն են, թե սպիտակները։ Հակոբ Բադալյանը գրում է. Ինձ թվում է, շատ մարդիկ ներքին, իսկ գուցե ոչ միայն ներքին հաճույք են ստանում կրկնելով, ասելով, թե Հայաստանը այլևս սուբյեկտ չէ, թե Հայաստանից կախված չէ ոչինչ և այդ օրինակ այլ մտքեր։ Հասկանալի է, Հայաստանը պարտվեց ծանր պատերազմում, կորցրեց այն ստատուս քվոն, որն իհարկե էապես բարձրացրել էր սուբյեկտային դերակատարումը և ներուժը։ Այո, Հայաստանից այսօր անհամեմատ ավելի քիչ բան է կախված, քան մինչև պատերազմը։ Սակայն թուլացած ռազմական և որոշակի իմաստով նաև քաղաքական դիվանագիտական պարտություն կրած, բայց սուբյեկտ է։ Իսկ այդ սուբյեկտայինության առաջին սպառնալիքներից մեկը հենց այն է, որ շարունակաբար մեխվում է սուբյեկտ չլինելու միտքը տարբեր ձևակերպումներով։ Պատկերացրեք, որ սուբյեկտ հասկացության հոմանիշը անպարտելիությունը չէ, լինում են նաև պարտվող, պարտված սուբյեկտներ, թուլացած սուբյեկտներ։ Չկան այլ մտքեր, մի արտահայտվեք, ունեք այլ մտքեր, փորձեք դրանցով հաստատել սուբյեկտայինության գիտակցումը, ոչ թե հարստացրեք անզորության զգացումը։ Բադալյանը նաև գրում է. Ռուբեն Վարդանյանին պետք չէ դարձնել թող ներվի, ասել սրբազանքով, ինչպես ընդվորում ցանկացած քաղաքական գործ չի, ցանկացած։ Բոլորն էլ իրենց քայլերով ու դիրքորոշումներով ենթակա են ընդդիմախոսության և քննադատության, բայց այդ ընդդիմախոսությունն ու քննադատությունն էլ պետք է լինի ոչ միայն մարդկային պարկեշտության, այլ նաև քաղաքական ողջախոհության սահմանում։ Եվ օրինակ չպարունակի հուշումներ Ադրբեջանին, թե Վարդանյանը Արցախ է եկել քրեական հետապնդումից թաքնվելու համար։ Մնում էր, որ հայաստանյան հասարակական քաղաքական կյանքի մասնակիցները միմյանց հետ հարաբերություն պարզելու մոլուցքով հայտնվեին Ադրբեջանի քարոշչական քաղաքականության հուշարարի կամ նվազագույնը աջակցի դերում։ Թեև մեզանում դեռևս պատերազմից առաջ եղած այդ երևույթը, պատերազմից հետո ուղակի փթում էր մինչև Վարդանյանն էլ։ Եթե ծաղկեփնջերը առավելապես բաժին են հասել իշխանությանը, ապա մի ծաղիկ էլ հիմա հասցնում են Վարդանյանին։ Ի դեպ, ժամանակ շահել, թե ոչ, այս հարցն ըստ իս զգալիորեն ավելորդ է, այն պարզ պատճառով, որ այդ հարցում մենք ունենք խիստ մասնակի ազդեցություն։ Ցավոք, մենք չենք որոշում ձգել ժամանակ, թե ոչ, և մեծ հաշվով դա չի որոշում նույնիսկ մեր հանդեպ ռեսուրսային և դիրքային առավելություն ունեցող Ադրբեջանը։ Հետևաբար, ձգտելով, իհարկե մեզ համար շահեկան արագ և մոտ լուծումների կամ հանգրվանների, այդուհանդերձ մենք պետք է լինենք երկարատև խաղի պատրաստ, ուզենք թե ոչ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակներում հիմնավորվել է, որ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Երևան քաղաքի Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժնի նախկին քննիչ ՎԳ-ն նշված պաշտոնում աշխատելու ժամանակահատվածում հանրային ծառայության մասին օրենքի 34-րդ հոդվածով սահմանված կարգով հանդիսացել է հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձ։ Իթևս այլնի նա պարտականություն է ունեցել նաև ներկայացնել պաշտոնյական պարտականությունները դադարեցնելու հայտարարագիր։ Մինչև 2020 թվականի հուլիսի 29-ին ազատվելու պաշտոնից ՎԳ-ն սահմանված ժամկետում 30 օրվա ընթացքում Հայաստանի Հանրապետության կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով չի ներկայացել 2020 թվականի պաշտոնյական պարտականությունները դադարեցնելու հայտարարագիրը։ Վերջինս հայտարարագիրը չի ներկայացրել նաև հետագայում հանձնաժողովի կողմից համապատասխան ծանոթություն ստանալուց հետո, ինչի արդյունքում 2021 թվականի սեպտեմբերի 2-ին հանձնաժողովը որոշել է հայտարարագիրը սահմանված ժամկետում չներկայացնելու համար ՎԳ-ի նկատմամբ կիրառել վարչական տույժ սահմանված նվազագույն աշխատավարձի 200-ապատիկի չափով։ Մինչդեռ վերջինս պատշաճ ծանոթված լինելով վարչական տույժի կիրառման մասին, դրանից հետո սահմանված 30 օրվա ընթացքում դիտավորությամբ չի ներկայացրել 2020 թվականի պաշտոնյական պարտականությունները դադարեցնելու օրվա դրության պարկագույքի և եկամուտների հայտարարագիրը։ Քրեական վարույթի նախաքննությունն ավարտվել է, դատախազը հաստատել է մեղադրական եզրակացությունը և վարույթի նյութերի հետ ուղարկել է հակակոռուպցիոն դատարան ըստ էության քննելու։ Գույքի և եկամուտների հայտարարագիրը դիտավորությամբ չներկայացնելու արարքի քրեականացումից ի վեր սա նման հանցակազմով դատարան ուղարկված երկրորդ քրեական գործն է։